Առաջարկում ենք այս պահին արդեն ներկայացնենք մեր առաջին հյուրերին։ Մինչ հյուրերի ներկայացնեմ, նաև ներկայացնեմ թեման, ասեմ, որ IAB Business-ի միջազգային ակադեմիան առաջարկում է արդի դասընթաց, ինչպես համոզել, ազդել և կառավարել, որը կվարի միջազգային փորձագետ Ալեքսեյ Ուրվանցևը, ով ունի ավելի քան 20 տարվա աշխատանքային փորձ և համարվում է Ռուսաստանի Դաշնության top 20 լավագույն բիզնես տրեյներներից։ Նա Հայաստանում է և նաև առավոտ լսելի տաղավարում միջազգային փորձագետ բիզնես տրեյներ Ալեքսեյ Ուրվանցև, բարի լույս, դոբրո ուտրո, IAB Business-ի միջազգային ակադեմիայի նախագծերի ղեկավար Թամարա Հովանիսյանը, բարի լույս, և թարգմանչուհի IAB Business միջազգային ակադեմիայի դասընթացավար Անի Նազարեթյան, բարի լույս։ Շատ հաճելի օր է սկսել ձեզ հետ։ Ես միանգամից պետք է հարցնեմ։ Խնդրեմ։ Մենք դեռ չենք պայմանավորվել։ Մենք պայմանավորվել ենք, ես դրա համար խոսք փոխանցեցի քեզ։ Ես մի քիչ դեռ լիարժեք չեմ արթնացել, ոչ նկատեցիք։ Լավ, ինչևից է 20 տարի դուք այս կարելի ասել բնագավառում այս շուկայում, հա, ունեք այսպիսի մեծ փորձ ու հանկարծ փորձագետի կարիք եք զգում։ Ինչի՞ ու հենց ինչու Ալեքսեյի կարիքն եք զգում։ Այո, դուք ճիշտ եք, մենք արդեն 20 տարի է դասընթացներ ենք իրականացնում Հայաստանում, մասնագիտական վերապատրաստումներ, հա, տարբեր ընկերությունների աշխատակիցներին վերապատրաստում ենք, պրոցեսներն ենք ավելի բարելավում եւ այլն։ Բայց ժամանակ առ ժամանակ միջազգային էքսպերտներ հրավիրում ենք, որովհետեւ տեղի էքսպերտները, այո, խնդիրներին եւ նայում են ներսից, հա, բայց հետաքրքիր է, երբ որ դրսից ոնց որ նոր հայացքներ, հա, նոր լուծումներ, դրա համար ժամանակ առ ժամանակ IAB ակադեմիան հրավիրում է միջազգային փորձագետ, այս անգամ Ալեքսեյ Ուրվանցև։ Սա նշանակում է, որ կազմակերպության ղեկավարներն ունեն վերապատրաստման և կառավարման համակարգում խնդիրներ, ֆունկցիաների բարելավման կարիք, հա, որ հաճախ եք փաստորեն հյուրընկալում տարբեր փորձագետների հետ։ Հիմնականում, հա, ուղղվածությունը մեր տրեյնինգների, հա, ֆինանսներ, ֆինանսների կառավարում, մենեջմենթ, հա, եւ ինչպես ամբողջ աշխարհում հետ պոստսովետական երկրներում եւս, հա, կառավարման համակարգում խնդիրներ կան։ Անում եք որոշակի հետազոտություն, հա, ու այդ հետազոտության արդյունքում հասկանում եք, որտեղ են բաց թողումները ու կենտրոնանում այդ խնդիրների վրա։ Ասեմ, որ IAB Business-ի միջազգային ակադեմիայի հենց կարևոր առաքելությունից մեկը նաև, որ անընդհատ գործատուների հետ եւ կամպանիաների, ընկերությունների հետ սերտ կապի մեջ ենք, ուստի շատ արագ իմանում ենք պրոբլեմը, հա, ինչպիսի խնդիրներ կան գործատուների կամ աշխատակիցների վերապատրաստման, եւ շատ արագ արդեն ձևավորվում է դասընթաց, որը հենց այդ կարիքներին կբացահայտի։ Դա կարևոր է, որտեղ մենք անընդհատ մոտ ենք գտնվում գործատուներին ու ընդհանրապես ընկերություններին։ Ամեն դեպքում վերադառնանք էլի իմ ամենաառաջին հարցին, ինչու հենց Ալեքսեյ։ Ալեքսեյ 20 տարվա փորձ։ 20 top-ի շարքում եմ մտնում Ռուսաստանի Դաշնության, թե ինչի համար եմ այս հարցը տալը, որպեսզի ավելի բացենք ճակերտները, որպեսզի մեր հեռուստատեսողների համար էլ բարձնի, թե ով է իրականում Ալեքսեյը։ Ալեքսեյ շատ մեծ փորձ ունի, անձամբ փորձ ունի շատ մեծ վաճառքների, HR-ի կառավարման, ղեկավարման ոլորտներում, հետ սովետական երկրների, շատ երկրներում անընդհատ, հա, դասընթացներ իրականացրել։ Բայց կուզենամ նաև խոսքը փոխանցենք նաև Ալեքսեյին, ներկայանա եւ նաև հասկանանք վաճառքի հմտությունները նոր հազարամյակի 100 հմտությունների շարքում են, թե ոչ։ Հետաքրքիր նաև փորձագետի ու տրեյների կարծիքը այս դեպքում։ Начну с представления. Я Алексей Ուրվանցև, и я, да, бизнес-тренер и консультант из Москвы, из России. А являются ли эти навыки обязательными, которым я обучаю? Наверное, иначе я бы не занимался этим делом, если бы не считал это необязательным. Ես չէի համար, նախ ողջույն, Ալեքսեյ Ուրվանցևն եմ, եւ ես չէի համարի այդ հմտությունները կարևոր, եթե չզբաղվեր, ես զբաղվում եմ դրանցով, քանի որ համարում եմ կարևոր այդ հմտությունները մեր դարի համար։ Շատ լավ, ինչպիսի ընկերություններ են հետաքրքրված այս դասընթացներով, մեր Հայաստանում նկատի ունեմ։ Ինչպիսի ընկերություններ կա, որոնք դա ուղղակի մեզ դրա համար եմ ասում։ Ես պատասխանեմ, հետո նաև Ալեքսեյ երևի կունենա ավելացումներ։ Այս դասընթացները կոնկրետ մենք 3 արդեն ունեցանք, առաջի դասընթացը, որը
ուղված էր վաճառքի բաժնի ղեկավարներին, հա, նրանք էին մասնակիցները, բավական հետաքրքիր դասընթաց էր 8 ժամանոց, շատ հետաքրքիր նոր գործիքներ սովորեցինք, հա, վաղը եւ այսօր եւս, հա, HR ղեկավարների համար է դասընթացը լինելու, էլի ամբողջ օրով, հա, մարդկային ռեսուրսների կառավարիչների, հա, աշխատանքը ավելի արդյունավետ դարձնելու, հա, հնդություններ են նրանք սովորելու, եւ մյուս դասընթացը, որ ունենալու ենք 13-ին, մարտի 13-ին, վաճառքի մասնագետների համար է, հա, работа с возражениями. Այսպես ցանկացողները չեն կարող գալ մասնակցել, միայն գիտեք նաեւ մասնագիտական, այսինքն այսօրվա եւ վաղվա դասընթացը HR մասնագետների, մարդկային ռեսուրսների կառավարիչների եւ մասնագետների համար է, ամսի 13-ին արդեն վաճառքի մասնագետների համար է եւ ամսի 14-ին ղեկավարների համար, ուբիժդայ ի վլաստվույ, այդպես է կոչվում դասընթացը, էլի ժամը 10-ից մինչև ժամը 6-ը ամբողջ օրով։ Ալեքսեյ, երեք արդեն առաջին օրը փաստորեն անցկացրել եք տրեյնինգ, ու փաստորեն ինչպես հասկացանք, մասնակիցները այս դասերի հիմնականում տարբեր ոլորտներում կայացած մարդիկ են, ղեկավարներ, կառավարիչներ։ Ձեր տպավորությունները մեր հայ ղեկավարների մասին, ինչ բաց թողումներ ունենք այս դաշտում։ Արդեն մոտավորապես պատկերացում ունեք, հասկացել եք իրավիճակը։ Уровень группы от совсем начинающего до очень продвинутого. Были компании. Խմբի մակարդակը, մասնակիցների մակարդակը ամենա էլեմենտարից սկսած մինչև ավելի բարձր, ավելի զարգացած մակարդակի, которые еще только планируют построить современную систему продаж. И было два участника, которые очень многих российских предпринимателей могут чему-то научить. Судя по... Կան նույնիսկ երկու մասնակից, որոնք կարող էին շատ ռուս մասնագետների, ղեկավարների ինչ-որ բան սովորեցնել. Հաճելի է, հաճելի է։ Представители, руководители с западным образованием. Դրանք ղեկավարներ էին արևմտյան կրթությամբ։ Было очень интересно и приятно дискутировать на семинаре. Շատ հաճելի էր եւ հետաքրքիր էր քննարկել սեմինար դասընթացի ժամանակ նրանց հետ։ Եվ արդյոք հնարավոր է, որ ղեկավարը ճիշտ գնահատի վաճառքի դասընթացին մասնակցած աշխատակցի աշխատանքի արդյունավետությունը։ Հետաքրքիր է իհարկե մեր փորձագետի կողմից, բայց նաև դուք եք կհավելեք։ Ես պատասխանեմ հետո Ալեքսեյը, այո, սովորաբար մեր դասընթացներից հետո կատարվում է նաև որոշակի տեստավորում, ավելի երկարաժամկետում ստուգելու, արդյոք արդյունավետ է դասընթացը, թե ոչ, եւ ղեկավարները սա գնահատում են շատ, որովհետեւ ամեն դեպքում նրանք ներդրում են կատարում լավ աշխատակիցների համար եւ իրենց հետագա արդյոք արդյունավետությունը։ Կա կոնկրետ, մենք մեթոդներ ունենք, գործիքներ, որոնք երկարաժամկետում կարողանում ենք էֆեկտը, արդյունավետությունը գնահատել։ Այսինքն ինչ որ մի ժամանակահատված դուք կարողանում եք ասել 1 ամսվա ընթացքում մենք կարող ենք տալ, վերցնենք բալային համակարգ 10-ից 5 բալի գիտելիք, ապահովում ենք նկատում մի ամսվա ընթացքում ինչ-որ մի չափ գիտելիք, թե տեսեք այն թեմաները, որոնք սովորել են, որոնք եղել են, հա, դասընթացների ընթացքում, դրանք որոշակի ունեն, այո, չափելիություն եւ որոշակի տեստերի կամ որոշակի մեթոդների, օրինակ գաղտնի գնորդի եւ այլն, տարբեր մեթոդների արդյունքում մենք կարողանում ենք նաև հավելյալ էլի հաշվետվություն ներկայացնել ղեկավարությանը, թե ինչքանով էր արդյունավետ դասընթացը։ Եվ Ալեքսեյ, հիմա լսենք Ալեքսեյի պատասխանը։ Ալեքսեյ готов отвечать на этот вопрос. Конечно. Я думаю, что во-первых, очень важно правильно поставить ожидания, цели к обучению сотрудника. Чтобы не было эффекта завышенных ожиданий, нужно понимать, что любое обучение может изменить знания, может изменить умения, может повлиять на навыки, но без терпеливой работы руководителя после обучения, то есть руководитель должен
и потребовать, и проконтролировать, чтобы эти навыки применялись в жизни. Без терпеливой работы руководителя это применяться, скорее всего, не будет или будет применяться только частично. Փոխել ամեն ինչ հնարավոր է, կարելի է ձեռք բերել հմտություններ, վերափոխվել, կատարելագործվել, սակայն առանց քրտնաջան աշխատանքի ոչինչ հնարավոր չէ եւ ղեկավարները պետք է ուշ-ուշով հետևեն այդ գործընթացին. В России есть поговорка: рыба гниет с головы. Русерин асоциация глуха. Я предпочитаю. Я предпочитаю, чтобы у моих клиентов рыба не гнила, а росла с головы. Рыба растет с головы, что означает? Кареворе ворвоште дзука пти глухит, аль ачи глухит. Конечно же, от руководителя зависит больше, чем от рядовых сотрудников. Իսկ գլուխը դա հենց ղեկավարն է, որից ավելի շատ բան է կախված, քան շարքային աշխատողներից. Поэтому ожидать, что сотрудник, отправленный на тренинг, вдруг за два дня переродится полностью, не очень реалистично. Այդքան էլ իրական չէ սպասել, որ ամբողջովին կվերափոխվի, կերպարանա փոխվի, երկու օրում մասնակից այո. Но при профессиональном управленческом менеджерском подходе действительно хорошее обучение может изменить и установки, и убеждения, и повлиять на навыки сотрудника. Սակայն հմուտ մասնագետի օգնությամբ մենք կարող ենք ազդել մարդու հմտությունների ձևավորման վրա. А если вместе с сотрудником обучается и сам руководитель? Иск авели лаве, ворписи ашхатохмели, гадальягурцы на ковальнере. У него наконец появляется возможность проконтролировать применение этих новых навыков. Верчапес на гнаворцунку, но на анмичаканорен хетевел саргатсман ашхатакти. А заодно, только мы никому из руководителей этого говорить не будем. Наев, мы говорим, еще и повысить свою эффективность. Ну и низкий иденс арценавитуцюна барцатснел. Հեկավարների շատ շատ հետաքրքիր թեմա է, ավաղ ժամանակը սպառվում է, բայց հուսով ենք նման վարպետության դասեր, տրեյնինգներ կկատարվեն նաև երիտասարդների համար, խոսքը ուսանողների մասին է, որովհետև միշտ ուսանողներն էլ ունենում են այն խնդիրը, որ ավարտելուց հետո աշխատանք են երկար փնտրում ու չեն կարողանում գտնել, որովհետև բոլորը պարտադրում են CV, որտեղ կա փորձ աշխատանքային, իսկ եթե չունես աշխատանքային փորձ, շատ դժվար է գտնել։ Կոնկրետ այդ ուսանողների համար, որպեսզի այսպիսի տրեյնինգներ ավելի հաճախ իրականանան, կարծում եմ նրանց հետագայում էլ ավելի հեշտ կլինի աշխատանք գտնել։ Բավականին մեծ թիրախային խմբի հետ ենք աշխատում, ուղղակի այս անգամ ավելի արդեն մասնագիտացած, հա։ Тамара, мне кажется, это отличная идея. Շատ լավ, ուզում ենք կհանդիպենք այս թեմայով մեր եթերից ու կներկայացնենք նոր տրեյնինգները։ Շնորհակալություն, որ օգնեցիք առաջին ալիքում, առավոտ լույսի տաղավարում։ Ձեզ լավ օրեր ենք մաղթում Երևանում, Ալեքսեյ, ու ուզում ենք հաճախ կհանդիպենք, այս պահին շարունակենք մեր եթերը երաժշտությամբ։